Վենետիկում ջրհեղեղից տուժել է քաղաքի նշանավոր կենտրոնը եւ Սուրբ Մարկոսի տաճարը 1960-ականներից հետո սա առաջին տարերային դեպքն է, երբ քաղաքը մեծապես վնասվում է ջրհեղեղից։ Սուրբ Մարկոսի հրապարակը Վենետիկ այցելող զբոսաշրջիկների ամենասիրելի վայրն է։ Ջրի մակարդակի բարձրացման հետևանքով հրապարակը ջրասույզ է եղել եւ վերածվել մեծ լողավազանի։ 11-րդ դարում կառուցված Սուրբ Մարկոսի բազիլիկ եկեղեցին պատմության մեջ երկրորդ անգամ է ջրով լցվում։ Մտահոգություն կա, որ կարող են վնասված լինել տաճարի ծանրությունը կրողությունները։ Ընդհանուր առմամբ ջրից տուժել են նշանավոր պատմական քաղաքի գրեթե բոլոր հայտնի զբոսավայրերը։ Աղետն իր հետևանքներն է թողել նաև Սուրբ Ղազար կղզում։ Տիղմախառը ջուրը լցվել է Մխիթարյանների վանքի ներքնահարկերը։ Ջրասույզ են եղել նկուղային հարկաբաժինները, կես մետր բարձրության փորձանքը ողողել է նաև առաջին հարկը և եկեղեցին։ Վնասելով եկեղեցական զգեստներ, ծեռագործ զարդարանքներ և գորգեր, քանդվել է հարավային պարսպապատը։ Անվնաս են մնացել վանքի մատենադարանը, պատկերասրահը, ձեռագրատունն ու դիվանը։ Միաբանների ջանքերով ջուրն արդեն հեռացվել է, տարածքը մաքրվում է։ Այս ամիս Հնդկաստանում վերջակետ է դրվել կրոնական հողի վրա ծագած երկարամյա դատական գործին։ Երկրի գերագույն դատարանը հինավուրց Այոթհյա քաղաքում վիճելի հողատարածքը տրամադրել է հինդուիստներին։ Մի քանի տասնամյակ հին մսկիթի ավերակներով պատված հողը Հնդկաստանի հինդու և մուսուլման բնակչության վեճերի պատճառն է եղել։ Հինդուիստները պնդում են, որ այստեղ կանգնած է եղել Աստված և էպիկական հերոս Ռամի տաճարը, որն ավերել են մուսուլման նվաճողները և 16-րդ դարում նույն տեղում կառուցել մսկիթ։ Դատարանի վճռով հողը հատկացվելու է կառավարական ֆոնդին, որը կվերականգնի հին հնդկական տաճարային համալիրը։ Իբրև փոխհատուցում, մուսուլման համայնքին քաղաքի այլ հատվածում մոտ 2 հեկտար տարածք կհանձնվի, որպեսզի հնարավոր լինի վերականգնել մուսուլմանական սրբավայրը եւս։ Դատավճռի հրապարակումից հետո հին քաղաքը լի է ոստիկաններով եւ զինվորներով։ 1992 թվականին հինդուիստների մեծ բազմությունն ավերել էր մսկիթը այդ տարի սուրբ ախումների պատճառով։ Մի քանի հազար մարդ է զոհվել։ Թուրքիայում ստեղծվել է Անտալիայի ուղղափառ ռուսախոս հավատացյալների միություն։ Մի քանի ամիս կազմակերպությունը բանակցել է արդարադատության և մշակույթի նախարարությունների հետ։ Այս ամիս միությունը Անտալիայի գավառապետից պարբերական ժամերգություններ կատարելու պաշտոնական թույլտվություն է ստացել։ Միությունը ենթակա է Մոսկովյան Պատրիարքությանը։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։